Հանան հոր և որդվո և հոգվույն սերպո ամեն։ Մենք շատ շնորհակալ ենք բոլորիցդ, որ մեր ընտանիքի համար աղոտք էիք անում, Տերը ամենքիդ վարձատրի, Աստծո խաղաղությունը, ողորմությունը, գթությունը մեր բոլորի հետ լինի ամեն։ Իսկ քանի օր է անընդհատ մտածում էի էլի անցյալ անգամ, որ գյուտ խաչին խոսեցինք, խաչի գյուտի մասին։ Մենք երկու բան պիտի անենք, առաջինը ինքներս այդ գյուտը պիտի անենք, խաչի գյուտը, երկրորդ պիտի օգնենք մեր մտերիմներին խաչի գյուտը անեն։ Ինչ արեց, ո՞նց արեցին գյուտը, գնացին, հետաքրքրվեցին, քանդեցին, քթան և ուրախացան։ Խաչի մասին մտածելուց երկու մեծ խորհուրդ միշտ մեր աչքի առջև պիտի լինի։ Հիսուսին դրանից առաջ ծեսել էին, նրա արյունն էր դուրս եկել, փշեպսակ էին դրել, արյունը թափվել էր։ Երբ որ խաչը դրեցին, խաչի փայտը հպվեց Հիսուսի արյանը։ Քանի հազար միլիոն տարի անցնի, մենք միշտ պետք է, եթե մարդիկ ապավինեն Հիսուսի արյանը, փրկություն են ունենալու։ Ուրեմն հենց դրեցին, այդ խաչն էլ սրբվեց։ Երկրորդ բանը մենք պետք է նկատի ունենանք, որ Հիսուսը ինքը մեկնեց հին ուխտի երևույթներից մեկը, զոհասեղանը։ Զոհասեղանը չորս կողմ ունեցող, այս սրա նման բան էր։ Եվ այդ զոհասեղանը, մարդիկ ասում էին զոհասեղանը հեչ, եթե ուզում ես երթվես, դու երթվի զոհասեղանի վրա դրած զոհով։ Հիսուսն ասեց՝ տգիտություն ա ձեր արածը, որն ա մեծ, զոհասեղանը, թե զոհը։ Իհարկե զոհասեղանն ա մեծ, որ սրբացնում ա զոհը։ Դուրս ա գալի, որ խաչը, որ զոհասեղան ա, ավելի մեծ ա, քան Հիսուսը։ Եվ Հիսուսը, որ Աստված ա, ամեն բանից մեծ ա։ Հայ եկեղեցին այս տրամաբանությունը հաղթել էր ժամանակին, ասել էր զոհը և զոհասեղանը նույնն են, երկուսն էլ Քրիստոսն են։ Օրինակ, ավետարանում գրած է, որ եկեղեցու գլուխը Քրիստոսն է, բայց եկեղեցու գլխին ինչ են դնում? Խաչ։ Հայ եկեղեցին հավատացյալը, որ նայում է եկեղեցու գլխին, խաչին ասում է Հիսուսն է, մենք չենք կարողանում տարբերել։ Առաջի բանը, որ մենք պիտի հաղթահարենք այս խաչի մասին, սա է, որ Քրիստոսի արյունը թափվեց խաչի վրա։ Դա հասարակ արյուն չէր։ Այսօր այդ դեպքից անցել է 1000-2000 տարի, ես իմ ինչքան տարի, ահռելի ժամանակ։ Ես, երբ որ աղոթք եմ անում, հավատում եմ, որ Հիսուս Քրիստոսի արյունը ինձ գնել է։ Քանի հազար տարի, ինչքան ուզում անցնի, հեչ կապ չունի։ Եվ ես առաջի բանը, որ քրիստոնյան պիտի հայտնաբերի, սա է, որ ինքը գնված է Քրիստոսի արյունով։ Մենք, երբ որ հաղորդության ենք գնում, տեսնում ենք մարդիկ կան, հեչ չգիտեն, որ գնված են Քրիստոսի արյունով։ Նրանք, ովքեր չգիտեն, որ գնված են Հիսուսի արյունով, ոչ հաղորդություն պիտի վերցնեն, ոչ էլ պիտի մկրտվեն։ Սա մկրտվելու Քրիստոսով զավակ դառնալու առաջին քայլն է։ Ես անպետք մեկն եմ, ես գնվել եմ Քրիստոսի արյունով։ Սա մեզից յուրաքանչյուրի մեջ պետք է հստակ լինի, ես ինչպես կարող եմ գնվել Քրիստոսի արյունով, երբ որ դարձի գամ, ապաշխարեմ, խոստովանեմ մեղավորներս, սրանից հետո ես կարող եմ արդեն երրորդ խորհրդին եկեղեցու մասնակցել, որը կոչվում է ապաշխարության խորհուրդ։ Այս բառերը նույնն են, բայց նույն իմաստը չունեն։ Ուրեմն ես գնվել եմ, Քրիստոսը ինձ առել է, տվել է իր արյունը և գնել է ինձ
այս աշխարհի ապականությունից, սատանայի իշխանությունից, դևերի ոհմակից կամ բանակից։ Սա քրիստոնեության սկիզբն է։ Եվ այդ սկզբին հաջորդում է, գիտեք, բոլոր այդ մկրտությունը, որով մարդը վերստին ծնունդ է ստանում, դառնում է Աստծո զավակ և Քրիստոսի եկեղեցու մի մասը։ Քրիստոսի խաչի խորհուրդը մի շատ մեծ խորհուրդ էլ ունի, որ ամեն քրիստոնյա պետք է իր համար հայտնաբերի։ Սա մեղքերի քավություն և թողությունն է։ Առաջինը խոսենք թողության մասին։ Երբ որ ես Քրիստոսի սեփականն եմ, նրա սեփականությունն եմ, կարող է ես մեղքի մեջ ընկնեմ։ Նույնիսկ Ագոպոս Առաքյալը ասում է, եթե մեկը կանգնի ձեզ քարզանի, ասի, ես մեղք չեմ գործում, այդ մարդն ո՞վ է, հիշում եք, Ստախոս է, փչում է։ Եվ այդ շատ կարևոր տեսանկյունը, Քրիստոսի արյունը սրբում է մեզ ամեն մեղքից, չի ասում մեղքերի մեծ մասից, ապա ասում ամեն մեղքից է սրբում, ինչ է նշանակում ամեն մեղք։ Շնորհալին այդ բանը բացատրելու համար մեզ օգնում է, ասում է, մեր հիշած, թե չհիշած, խոստովանած, թե մոռացված, մեր կամա, թե ակամա, գիտությամբ, թե անգիտությամբ բոլոր մեղքերից Աստված ողորմած է, ներող է և կարող է մեզ փրկել։ Այս բանը խաչի երկրորդ մասի գյուտն է, մեզնից ամեն մեկը ոչ միայն պիտի այս գյուտը անի, այս համոզմունքը ունենա, իր սրտի մեջ այս բանին հավատա, հապա պիտի օգնի մնացածին էլ, որպեսի կարողանան այս նույն հավատքով Քրիստոսի արյան զորությանը ապավինեն, որովհետև սա շատ մեծ բան է։ Բայց երբեմն մենք գիտենք, որ Աստված մեր բոլոր մեղքերը ներել է, երբեմն հիշում ենք, լավ է, Աստված ասում է հիշի, որ դու մեղավոր մարդ ես ու առաջ գնա։ Մենք չենք հիշում, որպեսի դրա վրա կանգնած մնանք, դրա վրա ծանրացած մնանք, դրա վրա ֆիքսվենք, մենք հիշում ենք, որպեսի մեր մեղանչական էությունը երբեք չմոռանանք, որ մենք մարդ ենք, մեղավոր մարդ ենք և կարող ենք սխալվել։ Տերը թող մեզ իրա շնորհով ողորմություն անի։ Այսօր մենք վերջում պիտի կարդանք նաև Եփեսացի ուղերձից քրիստոնեական կենցաղավարության հիմնական կանոնները։ Բայց մինչև այդ ես ուզում եմ մի քանի բան խոսեմ։ Երրորդը քավությունն է։ Հայերեն մի լավ արտահայտություն կա, ասում է, ինձ մատներիդ արանքով ես նայում, յանի ուզում ասի արհամարում ես։ Աստված մեզ Քրիստոսի արյան միջոցով է նայում։ Եթե այս բանը մենք քավությունը չվերցնենք, չընդունենք, մենք այսօր շատ երևույթներ աշխարհում չենք կարող բացատրել։ Ինչի անբարիշները կարան միլիարդներ ունենան, ինչի լկտի մարդիկ կարող է ուշ հիվանդանան, երիտասարդ ջահել երեխեքը, որ հլը անմեղ են, կարան մեռնեն, կարան տեսակ-տեսակ հիվանդություններ ունենան, ինչի համար, մենք չենք կարա բացատրենք։ Բայց երբ որ Աստծո ու մարդկանց միջև մենք դնում ենք Հիսուսի արյունը, ասում է, Հիսուսի արյունը բոլորի համար քավություն, թողություն եղավ, այսինքն անհավատը, պատկերացրեք, ես 27 տարեկան Աստված դատաստան տենարիմ հետ, ես դժոխ պտիք է նայի, անհավատ մարդ է։ Մտնում է միած սենյակ, որտեղ մի հոգի, ասում էին հավատացյալ կա, հետո եվ որ դարձե կա, տեսա դրանք էլ հավատացյալ չեն։ Իմանայի տեղ հավատացյալ կա, դուրս էի գալի, ասում էի, սրանք հետամնաց անիմաստ մարդիկ են, Աստծուն են հավատում։ Եթե Աստված ինձ դատաստան աներ, խփեր, պատժեր, չորացներ և ինքը ճիշտ կլներ, ես չէի կարա դարձի գամ։ Այս պրոցեսը, որ Աստված ներում է, կոչվում է քավություն։ Մարդ եմ էլի,
մի օր մտածմունքի տակ, մի բանի տակ, մի ախմախության, ցանկության կամ բանի տակ մի մեղ գործեմ, պոթե Աստված խփի ու չորացնի, եւ ոչ միայն այդ չորանալը պտիլնի, ապա ինձ պիտի հավիտենական դժողք էլ ուղարկի այդ մեղքի համար։ Այս խավությունը թույլ չի տալի եկեղեցին ինչ սրա մասին ասում։ Ասում է, «Եվ տուր մեզ ժամանակ ապաշխարության, թույլ տուր, որպեսզի զղջանք այդ մեր արած հիմարությունների, վատբաների, մեղքերի, հանցանքների, անօրենությունների համար, որպեսզի կարողանանք քո առջև մաքուր եւ անարատ կանգնենք Աստծո փառքի մեջ»։ Շատ հետաքրքիր այս կենցաղավարության հարցով շատ եմ ուզում, որ մենք լուրջ Աստծոն մոտենանք։ Բայց այսօր մի հետաքրքիր բան դրեց Աստված սրտի մեզ մեջ, որ ձեզ հետ կիսվեմ։ Տաթևացին 7 տեսակ օրհնություն էր նկարագրում մարդու համար, որ այսօր մենք չունենք։ Օրինակ, մի օրինակ պատմեմ։ Օրինակ ասում էր Ադամը, մինչև մեղք գործելը, Աստծոն աչքերով տեսնում էր։ Երբ որ դու կարդակ Աստվածաշունչը, դա դաժան բան է, ասե Աստծուն հնարավոր չի մեկը տեսնի ու ողջ մնա, հիշում եք, անհնար բան է, ուղղակի փոշի պետք է դառնա այդ մարդը, որտեվ փոշուց է ստեղծվել, բայց դա փաստ է, որ այս բանը երևույթը այսօր գոյություն ունի։ Աստվածաշունչը ասում է, Աստծուն ոչ ոք չի տեսել։ Մարդը չի կարող Աստծոն տեսնել ու ողջ մնալ։ Նույնիսկ հին ուխտում դեպքեր էին ելնում, երբ որ տեսնում էին, Աստված ասում էր՝ «Մի վախեցի, չես մեռնի»։ Հիշում եք Աննայի ծնողները զոհաբերության ժամանակ Աստծուն տեսան, ամուսինը ասեց՝ «Չէ, էդ է, մենք մեռանք»։ Պատի մեռնենք, Սամուելի հերը ասեց՝ «Բրծավ»։ Աստծո ասում է, չէ, չեք մեռնի։ Մեր եկեղեցին մի հետաքրքիր ավանդույթ ունի, ասում է, Աստված եւ Ադամը նստած են ելնում, մենք ո՞նց ենք այսօր քահանաներին ողջունում, ասում ենք, օրհնեցեք Տեր Այր, ինքնին ասում է, ես չէ, Աստված թո օրհնի ձեզ, չեք հիշում այդ բարևը, որ բարևը մենք։ Ուրեմն այդ ավանդությունը ինչ է ասում, սուրբ ավանդությունը, ասում է, Ադամն ու Աստված նստած են լինում, հրեշտակները գալիս են, որ ողջունեն Ադամին են ասում, օրհնեցեք Տեր։ Ես չէ, այ մարդ, Աստված օրհնի քեզ, ես ինչ ով եմ, որ օրհնեմ։ Ըստ էից այդ ողջույնի ձևն է առաջացել, այսինքն այս Ադամը իր աչքերով Աստծուն տեսնում էր։ Իրան պետք չի Աստվածաշունչ կարդալ, բայց հեսա կտենանք ինչ եղավ։ Այս մարդիկ շատ հետաքրքիր մարդիկ էին։ Այն օրը ես մի անգամ եմ ձեզ ասե, օրինակ մենք հեռուստացույց այսօր սաղս նայում ենք, հեռուստացույցը անուն չենք կարում հնարենք։ Վերցրել ենք հեռատեսիլ, հեռուստացույց, երկու տարբեր բառեր կպցնում ենք իրար, որ մի նոր բառ ստանա։ Հայերենում չեմ ամ, տեղյակ եք թե չէ, վերջին մի 100-150 տարում մի հատ բառ են սարքե, հնար է, դա սուրճ բառն է։ Աշխարհում ոչ մի երկիր չի կարում թարգմանի, բացի հայերից, երևի շատ են սիրել Ղայֆա կոֆե, հա՞։ Բայց սուրճը հայերն են, հնար է, Պոլսում, որ խմել են տենց ցենա հնչյունային բանով սուրճ են ասա եւ շատ հաջող բառ։ Այսինքն Ադամը նայում էր այս մեկը փիղը, ասում էր փիղ։ Այն մեկը աննորմալ վիզը երկար է, այս ինչ բաններ ասում, հա՞։ Այն մեկը նայում էր անուններ էր դրել եւ ինչ անուն որ դրել էր, այդ անունները մնացին։ Ինչ հետաքրքիր ա եղել, ինչ հանճարեղ մարդ ա եղել։ Այսօր ամբողջ ինստիտուտ կա հայոց լեզվի, չեն կարում անուն դնեն։ Բայց հայերենը ես ձեզ ասեմ շատ հարուստ լեզու է,
150 հազարից ավելի բառեր ունի, որոնք զուտ հայկական են։ Ուրեմն այս տեսողության, այս Աստծուն տեսնելու բանը մի օր, այսօր որ թիվն է, 2019 թիվը, 2019 տարի առաջ այս Աստծուն չկարանալ տեսնելը քանդվեց ու փչացավ։ Չի դա քրքիր է կյանքը։ Ես չեմ ամ, հիշում եք Թովմասին, հա՞։ Ես Թովմասը ընենց խիղճս տանջեց, սիրտս վատ եղավ, գալիս է Հիսուսի մոտ, այդքան հրաշքներ անեմ Հիսուսը, ասում է, Տեր, ասում է, մեզ հորը ցույց տուր հերիքը։ Ոնց որ Թովմասը անտեր ու դուս մի հատ տղալնի, որբի մեկը, եւ որ նայում ես, մենք սաղս է որբ ենք էլի։ Եվ մենք ուզում ենք, որ հորը տեսնենք։ Հիսուսը զգաստանում է, ասում է, Թովմաս, դու ի՞նչ ես ասում։ Բայց քան ժամանակ ես ձեզ հետ եմ, չես իմացե ինչ եղե։ Չէ, չեմ իմացե։ Ոնց, ով ինձ տեսնում է, հորն է տեսնում։ Այս Թովմասը գլխի չի ինչ է կատարվե, ոնց որ մեզնից շատերը։ Օրինակ մեզ ասում են, ինչի եք Հիսուսին նկարում, բան։ Այո, մինչև 2019 տարի առաջ Աստծուն նկարելը մեծ մեղք էր, կոչվում էր կռապաշտություն։ Բայց երբ որ Հիսուսը մարմնացավ, մենք կարող ենք նրան նկարել, պատկերացնել, աղոթել եւ այլն։ Սա շատ լուրջ հարց էր, որ մենք պետք է միշտ քննենք։ Հայտնության առաջի գլխի մեջ, հենց սկզբի բառերի մեջ մի հետաքրքիր բան է ասում։ Ասում է, հետ Աստվածը, ամեն աչք նրան պիտի տեսնի, այսինքն Ադամի հետ կորցրած առաջի գլխի 7-րդ տան մեջ ասում է, ամեն աչք պիտի տեսնի, ոչ թե արթարները, սրբերը, սաղ պիտի, բոլորը պիտի տեսնեն Աստծուն, Աստծուն իր փառքի մեջ, ինչպես մեղքից առաջ էր Աստված ցույց տալի, բոլորը պիտի Աստծուն տեսնեն։ Այս Պողոս առաքյալն այս տարօրինակ բաներ է գրում, այս իր վկայության մեջ ասում է, ես ասում է, Քրիստոսին աչքովս տեսա, հարություն առած Քրիստոսի, չի ասում երազի մեջ տեսա, չի ասում տեսիլք տեսա, Աստծուն ինքը հենց աչքով տեսելա։ Եվ հիմա պիտի պատմենք 2019 թվին Աստծուն տեսնողների մասին, 2019 տարի առաջ Աստծուն տեսնողների մասին։ Այս մոգերի կյանքը մենք շատ լուրջ պետք է նայենք, թագավոր ու այդ ժամանակ այդ քաղաք պետություններ են եղել, այդ քաղաք պետությունների ղեկավարները նաև կրոնական առաջնորդներ են եղել, եւ սրանք այդ քաղաք պետությունների թագավորներ էին, մոգեր էին, սրանք բանուգործ թողած միլիոններ են ծախսում մեր այսօրվա փողերով, որ գան, երբ որ սրանք գալիս են Երուսաղեմ, Երուսաղեմը խառնվում է։ Ինչ է եղել Երուսաղեմ, ես քեզ խառնվեմ, ո՞ւս թե։ Իսկ թագավորները շատ հայտնի մարդիկ են, հարուստ մարդիկ են, բանուգործ թողած եկել են, մի հատ երեխա են մանգալի, հիշում եք։ Եվ ես թագավորը սրանց կանչում, ասում է, ի՞նչ է եղել։ Ասում է, մենք Մեսիայի ծնունդն ենք սպասում, որովհետև նրա աստղը տեսանք։ Երբ որ սա էլ ասում է, ես կանչում է դպիրներին, դպիրներն ասում են, Հրյաստանի Բեթլեհեմում է ծնվելու, ստեղ չի, ասում է, գնացեք։ Բայց թագավորը, Հերովդեսը նաև շատ կեղտոտ բան է անում, ասում է, ինձ էլ եկեք ասեք, գնամ երկրպագեմ, եւ ինքը ուզում էր այդ երեխուն սպանել տար։ Վերջը, այս թագավորները պատկերացրա, որտեղ են Հիսուսն ու ծնվել, մի հատ քարայրի մեջ, մի քիչ հետո
Ես Հիսուսին փաթաթում են այդ երեխեքի շորերի մեջ ու դնում կերամանի մեջ, հիշում եք, հա, այդ խոտը, որտեղ անասունները ուտում էին, մի քիչ վերև էին դնում, որպեսի չթրջվեր մեզի կամ անձրևի ջրերից, և սրանք գալիս են, տեսնում են այդ երեխուն, սրանք, չեմ ան, գլխի եք եղե, էտը ինչ են անում, սրանք իրանց ունեցվածքը, հարստությունը, ամեն ինչը թողում են դրսում, գալիս են ու ընգնում երկրպագելու, այսինքն ճակատները խփում են հողին, երկրպագում են Աստծուն, մի հատ երեխա, էլ ոնց կլնի, այդ երեխեն ինչը, չէ, ոնց, մենք Աստծուն ենք տեսել, կպատմեն նրանք, այսինքն ոչ թե ինչ-որ մի երեխու են տեսել, հապա Աստծուն են տեսել, հիշում եք այդ հովիվները, որ հոտի պահպանությունն էին անում, հա, սրանք էլ տեսան երկինքը բացված, հրեշտակները երգում են, իսկ հրեշտակները չեմ ամտեղյակ եք թե չէ, մինչև հիմա զարմացած են, ամեն անգամ և ես ու դու հաղորդություն ենք վերցնում, իսկ հրեշտակները շշմած նայում են, ասում են, այ մարդ, ես ինչ մեծ մարդիկ են, Հիսուսին են ուտում, բայց հավատացյալների վրա խաբար էլ չեկա երբեմն, մեզ թվում է իրենց մի հատ հասարակ բան է, հաց ու գինի ենք ուտում, էլ ոնց կլնի, ուրեմն այս հրեշտակների բազմությունը, որ սրանք երկինքը պատրվեց տեսավ, սրանք սենց զարմացած, ապշած նայում էին այդ երեխուն, հետաքրքիրը, Աստծուն էին տեսել, գնաս ասես այ հրեշտակներ, հրեշտակապետեր, ես ինչ եք զարմացել, Աստծուն ոչ-ոք չի տեսել, բայց մենք տեսնում ենք հենա Աստված, այդ Բեթխեհեմի քարայրի երեխեն, երբ որ Աստվածամայրը և գնացին տաճար, ես պատկերացրու ես բանի վիճակը, Սիմյոն ծերունու, սրան Աստված ասել է, դու մահ չես տեսնելու, մինչև Աստված մարմնով հայտնված տեսնես, սա իմանում է, դուրս է գալի, գնում է, եք է տենում է այդ երեխուն, սա վատանում է, բայց Աստված ուժը տալի, որ դիմանա, ու մեր տեսե, Աստված մարմնով հայտնված, դրա համար Պողոս առաքյալը բարձր հայտարարում էր, մեծ է Աստված պաշտության խորհուրդը, Աստված մարմնով հայտնվեց, այսօր մեզնից շատերը երազներ են տեսնում, տեսիլքներ են տեսնում, մենք եթե տեսիլքներն ու երազները չեն հակասում Աստվածաշնչյան ոգուն, դրանք կարող են Աստծուց լինել, եթե տեսիլքներն ու երազները մեզ նպատակա ուղղում են, որ մոտենանք Աստծուն, սրանք կարող են Աստծու շնորի ու ողորմության մի արժեքը լինեն, բայց անիմաստ տեսիլքներ ու երազները մենք պիտի մի կողմ դնենք, և ինչ է ես ուզում սրանով ասել, որ Ադամը այդ տեսիլքը ուներ, տեսնում էր Աստծուն իր աչքերով, Սատանան եկավ ականջի տակ, ասեց, ինչ ես մտածում, ինչ տեսնել, դու պտի Աստված ունես, այդ արգելված պտուղը քեզ հենցնենց չեն արգելել, այդ պտուղը արգելել են, որպեսի դու չուտես և Աստծո նման չլինես, և խապեց ու նա կերավ, որն էր Ադամի սխալը, մի քանի սխալներ չեմ ուզում շատ պատմեմ, որ չհոգնեք, առաջի սխալը, որ ինքը իր աչքի առջև ուներ կինը և Ադամը, Եվան ու Ադամը ունեին Աստծո պատվիրանը, մի արա, իրանք թռան, երկրորդ, պաշտոնը Ադամի բոլոր անասուններին իշխելն էր, ինքը ազատ մուտք ուներ Աստծո մոտ, ի գնար ասեր, Տեր Աստված,
դու ինձ հրամանատար ես նշանակել բոլոր ստեղծվածների վրա, իմ հրամանատարության մեջ գտնվող այդ օձը, ճառը ասում ինձ, ինձ ասում է կեր, խախտի այդ օրենքը, ի՞տով է, որ ինձ խելք ա սովորացնում, չգնա ցարցնի, բայց իրա իշխանությունն էր, իրա հսկողությունն էր, նա պետի իրագործել այդ ամեն բաները, չէ՞, ոչ միայն Եդեմի պարտեզում, հապա աշխարում, բայց ինքը նույնիսկ Եդեմի պարտեզի մեջ չկարողացավ Աստծո պատվիրանը պահել, նամանավան չկարողացավ իրեն ենթակայության տակ գտնվողների խոնարությանը ինքը պատասխանատվությունը պահեր։ Եվ սա շատ տարօրինակ բան է։ Այսօր մենք նայում ենք Քրիստոսի խաչին, մեր տներում կամ այստեղ կամ եկեղեցում, խաչը էլի նայում ենք, բայց այդ խաչի վրա մենք գիտենք, որ ինչ մեծ գործեր են եղել, այդ խաչի գյուտը պտի անենք, որպեսի մեր տիրոշ փառքը տեսնենք ամեն խաչի վրա և ամեն խաչը հանելուց մեր մարմնի վրա։ Օրինակ, Պողոս առաքյալը ասում է, ես պարծենում եմ Հիսուսի խաչով, ինչի, մեկն ասեց, սխալ է ասել Պողոսը, ասել է, որ պտի ասեր խաչի վրա Հիսուսի կատարած գործով, ասում եմ, դե ես քո հետ ինչ խոսամ, դու Պողոսին էլ սխալ ես գտնում, հանում, քերականություն չգիտեր, բառերը չէր հերքում, էդ ի՞նչ ենք մտածում, մենք երբեմն անշնորք, անշնորակալ, անողորմ, դաժան, խիստ բաներ ենք մտածում, Աստված թող մեզ ողորմություն ու շնորք երկարին։ Այսօր մենք, որ հասարակ մարդիկ ենք, մի ամիտ մեր համար ապրող քրիստոնյաներ ենք, Աստված մեզ ուզում է, որ մենք Քրիստոսի խաչի այս փառքը կարողանանք մեզ շրջապատող աշխարհին սովորեցնել, հուշել, օգտակար լինել, որպեսի ընկալեն խաչի խորուրդը։ Երկրորդ, մենք պիտի կարողանանք այդ խաչի խորուրդը մեր կյանքով ապրել, ոտև խաչը ուրիշ խորուրդ ունի։ Աստված ինձ ասում է, Համլետ, դու տենում ես այդ խաչը, դու խաչակնքում ես, հա, ասում եմ, այդ խաչակնքելը ի՞նչ է, այդ խաչակնքելով դու ասում ես, ես ես չեմ ապրում, հապա Քրիստոսն է իմ մեջ ապրում, իմ կրքերը, իմ ցանկությունները, իմ մունդարությունները, իմ մեղանչական էությունը, ես համարում եմ Քրիստոսի հետ խաչը ելած, և այլևս կենթանի եմ ոչ թե ես, հապա Քրիստոսն է կենթանի իմ ներսում, Տերը թող մեզ օրհնի։ Ուզում եմ այսօր շատ եմ սիրե եկեղեցու ընթերցվածքը, նրանով այսօր ավարտենք։ Հանուն Հոր և Որդվո և Հոգվույն Սրբո, ամեն։ Ուստի նայեցեք, որ զգուշությամբ քայլեք, այսինքն ձեր կյանքին, առաքյալը պարզ ասում է, ձեր կյանքին ուշադիր եղեք, զգույշ եղեք, անփույթ մի եղեք, ոչ թե անմիտների նման, այլ իմաստունների, ժամանակը գնեք, որովհետև օրերը չար են, դրա համար էլ անմիտ մի եղեք, այլ իմացեք, թե ինչ է տիրոջ կամքը։ Ինչի պիտի ես իմանամ տիրոջ կամքը, որպես իմ կամքը չգործադրեմ, որտև իմ կամքը համ ինձ ա վնաս, համ իմ ընտանիքին, համ իմ բարեկամներին, համ էլ իմ ազգին։ Ես շատ կուզեմ, որ մենք այս ձևի մոտենանք Աստծո խոսքին, և մի հարբեք գինիով, որի մեջ չափն անցկացնել կա, այն լցվեք Սուրբ Հոգիով։ Օրինակ, ես շատ հավատացյալներ եմ ճանաչում, ովքեր սիրով Աստծո հոգով լցվելու հետևից են, սիրով մերժում են հարբեցողությունը, խմելը, թեկուս փոքր քանակությամբ, և Աստված այդ փոքր բանը տեսնելով նրանց Սուրբ Հոգիով է լցնում,
Սա աստվածահաճո մի ընթացք է, որ մենք անում ենք։ Միմյանց հետ խոսելով, սաղմոսներով, օրհնություններով, հոգևոր երգերով, ձեր սրտերում երգեցեք և սաղմոս ասեք Տիրոջը։ Ուրեմն, երբ որ մենք այստեղ գալի երգում ենք, մենք Աստծուն ենք փառք տալի, Աստծուն ենք երգում, փառք Տիրոջը այս բանի համար։ Ամեն ժամանակ, ամեն բանի համար շնորհակալություն հայտնեք Աստծուն ու Հորը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Իրար հնազանդ եղեք Աստծո վախով։ Սա մի սքանչելի պատգամը բոլորիս այսօր եկեղեցին տալի։ Աստծո ահով քայլեք, Աստծո ահով ընթացեք, Աստծո վախը թող ձեզ առաջնորդի ձեր կյանքի մեջ, դուք այդ ժամանակ Աստծով կառաջնորդվեք։ Մենք, ես էլ ասեմ, ավարտեմ, մենք դմբու բաներ կարանք մտածենք, հիմար-հիմար գաղափարներ կարողա մեր վրա իշխեն, բոլորս ստենց ենք, բոլորս մեր հայրիկի, մայրիկի, Ադամի ու Եվայի հարազատ երեխիքն ենք, ուրիշ տեղից չկանք, նրանք են դմբո-դմբո բաներ մտածին, Սատանան էշ-էշ դուստվեց, սրանք էլ ասին, հա բա ուտենք Աստծուն հավասարն ինչ, ես ավելի բարձր կլնեմ, մեկը չմտածեց, ես ինչ եմ ասում, ես չկայի, օրինակ Ադամը գոնե գիտեր, որ Եվան չկա, Եվային ստեղծեց, չէ, կողից ստեղծեց, և Եվան ասմա, Ադամը հենց տեսավ, մարգարեացավ, չէ, ահա իմ ոսկորից ոսկոր, իմ մսից միս, իրա ոսկորն ու միսն էր, և ես գաղափարների ախմախությունը մեր մեջ շարունակվելու է, և ես հիմարությունները գաղափարների Աստծուն դեմեն, Տերը մեզ ընթացքը թող ուղորդի Քրիստոսին հավատարիմ քայլելու շնորհքանի, ամեն։